Կուզեմ հետ նկարվեմ, բայց ավակին վաղ չեմ նկարվել։ Նկարվենք։ Լադմ կնկարես ախպեր։ Իշխես կյանքին մեռնես։ Շնորհակալ եմ։ Ոայ, կներես աչում։ Բարև ձեզ, կարող եմ մամայիս ու ինձ համար քարտեզ վերցնել, շատ Այ։ որ դուք մեր վարչապետն եք։ Բարև ձեզ։ Ետևից մի արես։ Շնորհակալ եմ։ Շատ գոհ եմ ձեզանից։ Գյուղը տված ես, ասես տված ես։ Գնացեք, գնացեք տուն, տեղեկանքը վերցրեք, տունը առեք, տնավորվեք, տեղավորվեք։ Հա, անպայման։ Մեր հարցը լուծելի է այս փողոցի։ Այո։ Այսօր փողոցային առևտուր։ Նոր հետ ենք խոսում, նոր հետ ենք խոսում։ Նա լավ շուկա պիտի սարքենք ձեզ։ Շուկան մենք ուզենք, հարազատ ջան։ Հիմա ծրագիրը տենց համարտի կառնելու։ Պարոն Փաշինյան, նայ, զինվորական թոշակառու եմ, երկրորդ կարգի աշխատող։ Բերե ոտս ռեմեն են կապեցել միլիսեյկը, մի հարցով օգնե հանեն։ Եղբայր Ես հեչ բան տնային չեմ կալանքի երել։ տակ ես։ Հա։ Խափանման միջոց է։ Ամոթ է, ամոթ։ Եղբայր ջան, քրեական գործը հարուցված, մեղադրանք է առաջադրված ձեզ։ Կարելի է ձեզ մի բան։ Վախենալու բան չունիմ, բան չեմ երել, բան չեմ երել։ Հիմա տնային կալանքի տակ ես, բախ ես փողոցը թույլ է տրվում։ Ազատության սահմանափակում է։ Հա, դե նորմալ է, նորմալ։ Զինվորական թոշակառու լինելը չի ազատում որևէ մեկին օրենքը առաջ ունեցել։ Շատ կներեք, կարելի է։ Եղբայր ջան, քրեական գործը բան հանգուցալուծում կստանա, կհանեն։ Պարոն Փաշինյան ջան, ես ուրիշ երկրից եմ եկել։ Մեկ քիչ մեր օպոզիցիան ժոստկի եղել։ Շատ Եղբայր, ժոստկի ենք ելնում, ասում են բռնապետություն է։ Ժոստկի չեն ելնում, ասում են թուլություն։ Մեկ քիչ եմ ժոստկի եղի, սավսեմ ապրկել եմ։ Ժոստկի, բայց օրենքով, էլի։ Օրենքով, այո։ Օրենքով, էլի։ Անպայման, իհարկե։ Ահավոր, Առանց օրենքի դե, չի կարելի։ ահավոր ժոստկի ենք ելնում։ Եվ ենք եւ ելնելու ենք։ Բայց իրանք ելել են, կուզեն դառնան վարչապետ, իսկ Կուզեն մի ընտրեք, դա իմ որոշելու հարցը չի, դա Հայաստանի քաղաքացի եմ, արտասահման կա, չեմ ընտրել իրանց, ես քեզի կընտրեմ։ Բա, բայ դա, ահա։ Տենց։ Դե, բայց ամեն մարդ չի կրնա նորմալ մտածել։ Չէ, համաձայն չեմ, համաձայն չեմ։ Մի հատ ինձ քարտեզ կտա՞ք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։